տրիպը քաղաքական առումով դա բավարարում է Իլհամ Ալիևի ցանկությունը Հայաստանի տարածքով ունենալ անմիջական անխոչընդոտ կապ Նախիջևանի հետ։ Ինչ է նշանակում անխոչընդոտ կապ։ Հայաստանը չի կարող արգելել Ադրբեջանից Նախիջևան մարդկանց բեռների տեղափոխումը, հավանաբար այդ թվում ռազմական, զինվորական ուժերի, ռազմական տեխնիկայի անխոչընդոտ կապ դա է նշանակում։ ԱՄՆ-ի այստեղ դերակատարությունը, որ հանդիսանում է երրորդ կողմ այդ անմիջական կապը կազմակերպելու, իրականացնելու հարցում, եւ ԱՄՆ-ն 99 տարով իր համար ամրագրեց եկամուտների բաժանում։